Евой спецуշադրություն ԱՄՆ-ն սարսափեցրել է Պուտինին ու Էրդողանին։ Ինչը կատարվել։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք սենսացիոն տեսանյութը՝ դիտեք մինչև վերջ։ Տասնյակի ամերիկանցի բրոնետրանսպորտորով վաшли վ сирийскую хасаку։ Американские войска вошли в сирийскую Хасаку. Несмотря на противодействие со стороны курских формирований, несколько сотен американских военных и несколько десятков единиц бронированной техники вооруженных сил США вошли в сирийский город Хасака. Развертывание здесь американских войск произошло на фоне начавшихся столкновений сил сирийской национальной армии, состоящей преимущественно из боевиков и протурецких сил, и сирийских демократических сил. По различным оценкам в Хасаку вошли до 300 американских военнослужащих и не менее 15 бронированных транспортных средств, среди которых в том числе есть и бронетранспортеры. В настоящий момент американская армия действует на территории под контрольной курским формированием и сирийским демократическим силам. Однако, появление здесь военнослужащих США уже привело к конфликту между двумя группами. Специалисты не исключают, что американские войска планируют оперативно развернуться в северной части Арабской Республики для установления контроля над этим регионом. Однако, российские силы готовы активно противодействовать США. В этом, в частности, ранее в регионе были замечены российские ударные вертолеты 52 и российские военные патрули которые уже неоднократно блокировали силы сша от появления на территории подконтрольной сирийской арабской армии Սիրիանը S-90 տանկերը տեղակայում առաջնագծում թուրքական զորքերին ոչնչացնելու համար։ Եփրատի վահան եւ Զիթենո ճուր ռազմական գործողությունների գոտում թուրքական զորքերին ներխուժում է Սիրիա, տասնյակ հազարավոր զրահատեխնիկայի ու մի քանի հազար թուրքական զորքերի տեղակայում առաջնագծում։ Ստիպեց Սիրիային իր S-90 տանկերը բերել լարված գոտի։ Այս մասին հաղորդում է Ավիաพรոն, հ հարաբերակելով Ձերքիտակ հայտնված լուսանկարները։ Սիրիական աղբյուրների կողմից տրամադրված լուսանկարների ելևում է S-90 տանկերի գրած բազմագետ երթեվային համակարգի BMP-2 հետևակի մարտական մեքենայի եւ այլ զենքերի տեղափոխման բաժնի թել Ռիֆատ քաղակ նշենք Բուր երեկոնից Թուրքիան Բայրաക്തար ԱԹՍ-ը սկսել օկտագորձել Իդլիբում։ Վերջիններս դեռ բարեկություն եւ հետախոզություն են իրականացնում, սակայն ըստ ամենայնի աննոթաշուցի հաջորդ սարկերը շուտով կօկտագորձվեն սիրիական զորքերին հարվածելու համար։ Փորձագետները կարծիքով՝ մոտ ապագայում Թուրքիան կօկտագորձի այս հարվածային աթասները սիրիական բանակի դիրքերի վրա։ Հենց սա է պատճառը, որ Սիրիայի հակաթային պաշտպանության համակարգերը լիարժեք պատրաստվածություն են ibervel։ Այս մասին գրում է Yerevan Times-ը։ Ամերիկայի գեներալի սենսացիոն հայտարարությունը մեծ իրարանցման պատճառ է դարձել։ Վաղվանից կրինեմ Շուշիում Ալիև պատրաստվի, որ դիմավորես ինձ։ Հայազգի ամենանշանավոր գեներալներից մեկը, ով նաև մեծ ಪಾշտոն է զբաղեցում ՆԱՏՕ-ում, հանդես եկել ցնցող հայտարարությամբ։ Նա Նյու Յորքի հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ ներկայացրել է իր ծրագրերը, եւ ասել, որ գիշերը մեկնում է դեպի Արցախ Շուշի։ Այնինչ ասել է գեներալը իսկական խառնաշփոթ է առաջացրել ադրբեջանական մամուլում, զերուշադրությանն ենք ներկայացնում նրա խոսքը։ Ուզում եմ ողջունել այստեղ ներկայ գտնվող բոլոր իմ հայրենակիցներին։ Դուք ինչպես եւ ես Ամերիկայից գաղթել տարիներ առաջ։ Զեզանի շատերի նախահայրերը ստիպված են եղել փախչել ու թուրքերի կազմակերպած սպանդից, ցեղասպանությունից։ Եվ այսօր հայ համայնքը Ամերիկայում ամենազորեղներից է։ Կանզի հայերը, որտեղել որ եղել որ եղ են մշտապես ստեղծել, կառուցել են ի տարբերություն հայերի հավերժական հակառակորդների, ովքեր կանդել են իրենց ճանապարհի հանդիպած ամեն նորմալ բան։ Հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ կոչով դիմել ձեզ եւ մի քանի բացահայտումներ անել։ Մեր այս հանդիպումը թերեւս կլինի վերջինը, որը ես կլինեմ Ամերիկայում։ Կանզին ཐամենը ժամեր հետո ի՞նչը վերդնե։ Ու ես պատրաստվում եմ ունենալ Արցախ, հայկական Արցախ եւ հայկական Սուսի քաղաք։ Այս դահլիճից ուզում եմ դիմել նաեւ Ադրբեջանի նախագահ Պարոն Իլհամ Ալիևին եւ ասել, որ պիսինն ապատրաստվի։ Հատուկ ուզում եմ շեշտել, որ ես չեմ գնում Արցախ քաղաքական ինչ որ նպատակներով կամ հարցերով։ Ես ինքս արմատներով Արցախից եմ։ Եվ պատերազմի ընթացքում շատ հաճախ եմ եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի մոտ եւ փորձել ենք միասին ինչ որ լուծումներ գտնել։ Ցավոք սրտի է այդ ժամանակ Ամերիկան ղեկավարում էր մեկ այլ նախագահ Դոնալդ Թրամփը, սակայն Բայդեն այդ ժամանակ էլ ուներ իր կապերը եւ նա ինձ խոստացավ, որ կանի հնարավորը, որպիսի այս հարցը լուծվի ի օգուտ Հայաստանի։ Ծջաբախտաբար դա մի շարք պատճառներով տեղի ունեցավ, բայց այսօր ես չեմ ուզում մտնել քաղաքական հարցերի մեջ, քանզի իմ ģերնապատակը ամբողջ աշխարհին ցույց տալն է, որ հայերը միշտել կարող են գնալ իրենց հայրենիք Արցախ եւ Թողալիևը փորձի խոչընդոտել իմ քայլերին, եւ Թողալիևի զինված ուժերը փորձեն որովե խնդիրներ ստեղծել իմ եւ իմ տղաների համար։ Հատուկ նշեմ նաեւ, որ ես Արցախ եմ գնում իմ զորախմբի տղաների հետ։ Սակայն այդ այտացը ոչ պաշտոնական է եւ ոչ էլ ծրագրված է ամերիկյան կառավարության կողմից։ Ես պարզապես հայ եմ, ով ցանկանում է գնալ Արցախ, գնել հայկական سوشի եւ տեսնել թե ինչ իրավիճակ է այնտեղ տիրում։ Ուզում եմ մի գախնիկ ցածել։ Բնականաբար Ադրբեջանի հատուկ ծառայությունները շատ լավ թեկածված են եւ գիտեն իմ նպատակների ու ծրագրերի մասին։ Օրերը ինձ հետ կապ էր հաստատել Ադրբեջանի զինված ուժերի ցարայա կիցը եւ հորդորել որըսի ես չանեմ չմտածված քայլեր չվնասելով ամերիկյան եւ ադրբեջանական ջերմ հարաբերությունները ես իմ պատասխանում եղակ կարճ եւ հստակ Ադրբեջանցի այդ սպային ես ասացի անարակ բայց դուք որևէ մեկից թույլտվություն հարցնում եք երբ ցանկանում եք գնալ ձեր տուն արդյոք կարող է որևէ խոչնդոտ հանդիսանալ այն եթե դուք գնում եք ձեր օջախ գնում եք ձեր բնակավայր այո ես ամերիկյան զինված ուժերի պաշտոնյա եմ Ես շատ նորմալ կերպ ողում եմ Ամերիկայի օրենքները եւ Ամերիկայի ռազմական քաղաքական շահը, բայց նաեւ չեմ կարող ուրանալ իմ արմատները, ու եթե պետք է դրանից ստուժեն Ադրբեջանա-ամերիկյան կապերը, ուրեմն նշանակում է որ այդ կապերը այդքան այդ էլ ամուր եւ ջերմագին չեն եղել։ Ես իմ խայլերը համազայնեցրել եմ իմ գոլեգաների ղեկավարության հետ եւ որևէ մեկի կողմից չեմ ստացել բացասական վերաբերմունք։ Ես ս Uzum եմ եւս մեկ անգամ ասել, թող ոչ մեկին չթව, թե այս պատերազմը ավարտված է։ Ես խոսում եմ ոչ թե որպես ամերիկյան պաշտոնյա, այլ որպես հայ։ Եթե Ադրբեջանը իրեն սխալཔահի Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադարնան Իրան։ Եթե թուրքական արկածախնդրությունը շարունակվի եւ Ադրբեջանի հանրապետությունն ընել իրեն սխալཔահի Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադարնան Իրան, ասել է Արմեն Շահ։ Նշենք, որ Իրանի ԱԳՆ-ն Թեհրանում կոչ սկսչացրել է Ադրբեջանի դեսպանին մասնավորապես ասելով. Իրանի իսլամական հանրապետությունը չի հանդուրժում սիոնիստական ռեժիմի ներկայությունն ու գործնæությունը իր ազգային անվտանգության դեմ, եւ քդեռն արքի այդուղությամբ անրաժեշտ բոլոր գործողությունները, երկրնեն իրավونکունեն ծորավարծություններ անցկացնել իրենց տարածքերում՝ պաշտպանելու իրենց ազգային ինքնիշխանությունը։ Մարտերից 1-ի ժամանակ տեսա Ամուսնու Սպանողին, վախից խոստovanեց, խնդրեց ներել իրեն։ Անահիտ Ջոկատի հրամանատար Անահիտ Մարտիրոսյանի աներևակայելի կյանքի պատմությունը։ Անահիտ հետախոզական Ջոկատի հրամանատար Անահիտ Մարտիրոսյան ամուսնացած 17 տարեկանում, 24 տարեկանում արդեն այրի է՝ զոհտալով հասա Հայաստանի Հանրապետություն։ 1989 թիվն էր։ Բաքվում էինք մնակվում ես, Սամուսինը, Սվիկտը երկու տղաներս, 1-ը 5-ը 3 տարեկան։ Յուրաքանչյուր օր Սարսափելի դեպքերի մասին էինք լսում եւ ականատես լինում։ Մի օր որ որոշեցինք վերցնել երեխաներին եւ գալ Հայաստան։ Հաջորդ առավոտյան ճանապարհ ընկանք։ Երկու թղամասել չէինք անցել մեր շենքից, երբ վայրի ավազակախումբը, որի մեջ մեր հարևանի տղաներ կտրեց մեր ճանապարհն ու սփանեց ամուստնուս։ Ռաշկովը քրկվելով հասան գոթանավակայան, որտեղից մերձաբալտիկայի ինքնաթիռները մեծ ու շատ այլ փախստականների հասցրեցին Երևան։ Երևանում իմացավ որ ծնողներինս եւս հաջողվել է փախչել։ Բագրատաշենում էին գնացինք նրանց մոտ։ Մեծ տղաս, որ գիտակցում էր կատարվածն ու հոր հետ պատահածը մոտ 1 տարի չխոսեց։ 1991 թվականի հոկտեմբերին տղաներից թողեցի ծնողներից մոտ ու մեկնելսի Առաջին գից վրեժ ու նեի լուծելու Անահիտ Ջոկատը, որը ենթարկվում էր Արկադի Տեր Թադևոսյանին, Պարքև Սրբազանում ես կցեց նաև Ռուսաստանից եկած Սուրբ Խաչի 14 նվիալների խմբին, որոնք եկել էին հայերի հետ միասին կրվելու։ Այդպես ստեղծվեց մեր հետախուզական Ջոկատը, մասնակցել એમ Մարտակերտի շրջանի Մաղավուս, Կարմիրավան, Մեծ Շեն Հորաթաղ, Դրբոն եւ Ալտարածների ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտերին։ Մարտերից մեկի ժամանակ տեսա ամուսնուս սպանողին նավախից խոստovanեց խնդրեց ներել իրեն բայց նրանց անհնար է ներել վրեժը դուցերուց բավականություն է ստանում մեծ բավականություն թուրքը պետք է իմանա որ 1915 թվականի հայը չկա հիմա հայը պայքարող է չհանդուրժող ոչ մի կայլի համար հայը նրան անպատասխան չի թողնելու վրեժից բացի ես իմ ճոկատով դիրք եմ ազատագրել դրանից վեր ոչինչ չգիտեմ Ոչ փող, ոչ ունեցվածք ոչինչ չի կարող հավասարվել հայերենի հողը ազատագրելու անբացատրելի զգացումի հետ։ Մենք մեր հողի գույնն ունենք, չպետք է թույլ տանք, որ դրա վրայով օտարը քայլի։ 1993 թվականի օգոստոսի 26-ն էր։ Մարտակերտը արդեն ազատագրվել էր։ Պարտերը դեռ շարունակվում էին։ Կողքից արկ պայթեց, մարմինս ասես բսկտվեց, սակայն չհասկացա ինչ է կատարվում։ Դրանից հետո 6 ամիս զուգացել եմ 12 վիրահատության artigo-ում մարմնից 24 բկոր հեռացրեցին բայց ելի մնացել էր ընդհանուր թվով 27 վիրահատություն եմ տարել դեռ ելի ունեմ այնքան հուշեր կան այդ օրերից եղել է որ կասկան քանդել ու մեջը կարտոֆիլ ենք խաշել մի անգամ էլ ապուր ենք եփել տղաներն ասում էին կյանքում այդպես համով ապուր չենք գե